Իրավունք թերթը, շնորհակելով իր լավագույն ավանդույթները, յուրաքանչյուր տարվա ընթացքում ուշի ուշով հետևելով բոլոր բնագավառների, ներկայացուցիչների ու հաստատությունների աշխատանքները, տարվա ավարտին հաշվի առնելով ընթերցողների կարծիքները, ընտրում է լավագույններին եւ վատագույններին։ Այդ արդիվ այսօր պատիվ ունենք Հայաստանի կոմպոզիտորների միության հարկի տակ հյուրընկալվելու եւ լավագույնի պատվոգիրը հանձնելու կոմպոզիտորների միության նախագահ, կոմպոզիտոր Արամսացյանին։ Հայաստանի կոմպոզիտորների միությանը իրավունք թերթի կողմից 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն ստեղծագործական միություն ճանաչվելու կապակցությամբ տարվա ընթացքում հայ կոմպոզիտորական արվեստը երիտասարդացնելու, ինչպես նաև ծավալած ակտիվ գործունեության համար։ Շնորհավորում եմ, պարոն Սացյան։ Շնորհակալություն, շնորհակալ եմ։ Շատ հաճելի է ձեր ձեռքից ստանալ այսպիսի պատվոգիր։ Իրոք կոմպոզիտորների միությունը մեծ դեր է խաղում կայացման, երիտասարդ կոմպոզիտորների կայացման հարցում եւ ընդհանրապես կոմպոզիտորական պրոֆեսիոնալ արվեստը առաջ տանելու գործում։ Շատ շնորհակալ եմ այդպիսի պատվոգրի համար։